Մարտիրին ինչու՞ մտնանու, որ քաղաքապետը նշել քաղաքի դիմաններն ընդհանրելով կարող է կատարել այլ քաղաքական իշխանության դիապետման տակ բացերը, հա, կարող է կատարել վերանորոգելով, ասենք օրինակի համար նշեց մանկապարտեզներ, հա, բայց դա պետք չի աշխատել, որովհետև միայն կարմիր դրով դա վերանորոգվի մանկապարտեզները քաղաքական իշխանության ֆունկցիայով նախատեսված այդ ծախսը կարող անեն, եթե պրոցեսիչ մտքեր ունի, բայց այստեղ քաղաքական իշխանությունը, քանի որ նորա դա հաշվի չեն առել, որ կարմիր դրը սկսած 2012 թվականից ոչ թե ֆունկցիա ավելի շատ նմանել է կատարվել է որոշակի աշխատանք, որի համար քաղաքային բյուջե գումար մենք չի առել։ Դա գալիս է այն հանգամանքից, որ 2012 թվականից սկսած շատ վատ է կազմակերպվել ավտոկայանի տեղերի մասով մատուցված ծառայությունները։ Այսինքն, այստեղ քաղաքացիները ոչ թե դժգոհում են կարմիր գծերի վճարելու համար, հա, թե ինչու են կարմիր գծ քաշի, ինչու են նրա ասպարտից գումարություն մեզանից կանձնել, նա քաղաքացիները ողոքում են, որ պատճը ծառայություն չեն ստանում, այսինքն վնասվում է իրենց մեքենան, պատասխանատվություն չեն կանում, կիրառեն այդ վնասող անձին, քանի որ չեն կանում հայտնաբերել։ Կան մի շարք հարվածներ, որտեղ արհեստական ինչ-որ ձողերով արգելափակվում է և չեն կարող կայանել։ Կան մի շարք հարվածներ, որտեղ որոշակի մեքենաները միշտ դայանված և ծառայությունները մատուցում առանց պետհամարնիչների և քաղաքացիներ չի կարողանում այդտեղ կայանել, և տվյալ տրանսպորտային միջոցը չի պատժում, որը կայանված է, քանի որ ոչ պետհամարնիչ կա, ոչ էլ կարելի բացել նոր այդ կայանումը իրականացրել։ Այսինքն խնդիրը այստեղ նա է, որ մինչ օրս պետք է նախ փոփոխեն այդ ծառայությունների մատուցման մակարդակը ձևը, հա, ավելի որակյալ պատճառով ծառայություն մատուցեն քաղաքացիներին, այնուհետև պահանջում է քաղաքացիները վճարեն։